Ոչույն սիրելի հետևորդներ, սիրելի տնային տնտեսուհիներ, կրկին հանդիպեցին, այսօր մեծ սիրով պատրաստելու եմ շատ համեղ խմորեղեն, Ժոզեֆինա, որը պատրաստվում է շատ արագ և միևնույն ժամանակ շատ համեղ է։ Ինչ է հարկավոր մեզ Ժոզեֆինա պատրաստելու համար։ Մեզ հարկավոր է 4 ձու, 200 գրամ շաքարավազ, 1 բաժակ ընկույս, վանիլին, 450-ից 500 գրամ ալյուր, ջեմ կամ կոնֆյուզիոր, ինչ ցանկանում եք, 1 թեյիկ թալ սոդա կամ խրեցուցիչ, 160 գրամ թթվասեր, 160 գրամ կարակ կամ մարգարին։ Անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Առաջին հերթին հարկավոր է շաքարավազը ավելացնել ձվին, ավելացնել նաև 1 թեյիկ թալ վանիլին և մեր այդ զանգվածը լավ հանել։ Ձուն մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք թթվասերը։ Թթվասերի վրա ավելացնում ենք 1 թեյիկ թալ սոդա կամ փխրեցուցիչ։ Ես ինքս օգտագործում եմ փխրեցուցիչ, տնական, իմ ձեռքով պատրաստած։ Եթե ցանկանում եք, հղումը կթողնեմ տեսանյութի ներքևում, կարող եք հետևել։ Մի փոքր խառնելուց հետո ավելացնում ենք զանգվածին։ Ավելացնում ենք նաև մի փոքր հալեցրած կարակը։ Եվ կրկին հարում ենք մեր այս զանգվածը։ Մի փոքր հարելուց հետո հարկավոր է քիչ-քիչ ավելացնել ալյուրը և հունցել մեր խմորը։ Պետք է ստանանք ձեռքերին չկպնող փափուկ խմոր։ Սեղանի վրա մի փոքր ալյուր ենք շաղտալիս և խմորը տեղափոխում ենք սեղանի վրա։ Ահա, խմորը արդեն պատրաստ է, ստացել ենք փափուկ խմոր, քանի որ չեմ ցանկանում շերտերը 4 ստացվեն, փափուկ ավելի հաճելի է ուտելը, ավելի լավ է ստացվում։ Կարող եք և գրտնակի օգնությամբ աշխատել, և ձեռքերի օգնությամբ։ Վերցնում ենք սկուտեղը և խմորը տեղափոխում ենք սկուտեղի մեջ, բացում ենք, տեղափոխում ենք սկուտեղի մեջ, այդ ընթացքում ջեռոցը միացնում ենք, որպեսզի լավ տաքանա։ Խմորը արդեն ձեռքով բացեցի սկուտեղի չափով, սկուտեղը 30-40-ի վրա։ Հարկավոր է պատարակ հաղի օգնությամբ մի քանի տեղից ծակծկել և ուղարկել ջեռոց։ Ջեռոցը միացնում ենք 200 աստիճանի տակ, թխելու ենք մինչև վարդագույն երանգ ստանալը։ Ահա, երկու շերտն էլ արդեն պատրաստ է, թխվեց, հիմա ինչ ենք անելու, հարկավոր է մեջտեղից դանակով կտրել, կբաժանենք 4 շերտի և կհեռացնենք ավելորդ մասերը, որը մեզ հետագայում վրան ձևավորելու համար է հարկավոր։
Շերտերը ձևավորելուց հետո հարկավոր է հավաքել տորթը։ Շերտը դնում ենք, հարկավոր է քսել կոնֆյուտյորը։ Այս խմորեղենը շատ եմ սիրում։ Կրեմ չենք պատրաստում, ոչինչ չենք պատրաստում, շատ արագ է ստացվում եւ միևնույն ժամանակ շատ համեղ։ Կարող եք օգտագործել տարբեր ջեմեր, ինչ դուք ինքներդ եք նախընտրում։ Եթե ձեզ մոտ կոնֆյուտյոր է, չեք ցանկանում այսպես քսել, կարող եք բլենդերի օգնությամբ հարել եւ ստանալ ջեմ։ Շերտ-շերտ կոնֆյուտյորը կքսենք եւ մանրացրած ընկույզը շաղ կտանք, այդպես բոլոր շերտերը։ Տորթը վերջնական տեսքի բերելու համար ձևավորում ենք փշանքներով եւ մանրացրած ընկույզով։ Կթողնենք մի քանի ժամ, որպիսի ջեմը ամբողջովին ներծծվի, շերտերը փափկեն եւ ստացվի համեղ խմորեղեն։ Ահա եւ մեր մանկության տորթի վերջնական տեսքը։ Ստացվում է շատ գեղեցիկ եւ շատ համեղ։ Կթողնենք սառնարանում, առավոտյան ցույց կտամ տորթի վերջնական տեսքը։ Հուսով եմ ձեզ դուր կգա թանկագիններս։ Եթե ձեզ դուր կգա, չմոռանաք իծվել ձեր ընկերների հետ եւ բաժանորդագրվել իմ ալիքին։ Այսօր էլ այսքանն էի պատրաստել։ Սիրով ձեզ համար։ Ստեսություն, միջնորդ հանդիպում։